Մեր եթերը շարունակվում է հարցազրույցով, մեզ տեսակապով է միացել իրավագետ Արա Ղազարյանը։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան։ Բարև ձեզ։ Կառավարությունը հավանություն է տվել սահմանադրման հանձնաժողովների գործունեության կանոնակարգին, որը կուղարկվի սահմանադրական դատարան պարզելու արդյոք կանոնակարգում ամրագրված պարտավորությունները համապատասխանում են մայր օրենքին, և դրական որոշման դեպքում փաստաթուղթը կուղարկվի ազգային ժողով վավերացման։ Ես կուզեի հետաքրքրվել ձեր կարծիքով կապված այդ փաստաթղթի հետ սահմանադրականության աստիճանով, որքանով այն համապատասխանում մեր մայր օրենքին։ Ես ինքս այդ փաստաթուղթը անկեղծ չեմ կարդացել դեռ, բայց կարող եմ ասել, որ դրա իսկապես սահմանադրությանը համապատասխանելու վերաբերյալ սահմանական դատարանի կարծիք ոչ միայն օրենքով սահմանված պարտադիր պետք է ստացվել, օբյեկտիվորեն անհրաժեշտ է, որտեղ սահմանազատման յուրաքանչյուր գործընթացն առաջ առաջ միջամտում է այն մարդկանց հիմնական իրավունքներին, ովքեր բնակվում են սահմանի մոտ, սկսած նրանց սոցիալական իրավունքներից, վերջացած հիմնական իրավունքներով, և կիրանցի օրինակով մենք արդեն բախվում ենք այդ դեպքեր, երբ որ մարդկանց սեփականությունից զրկում են, որովհետև պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունք է տվել մի տարածքում, որը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից դուրս է։ Այս ընդհանրապես գույքային իրավունքի մասին հարցը, բայց այնտեղ կարող են կենսական բազմաթիվ այլ խնդիրներ առաջանալ, ջրամատակարարման հետ կապված, անվտանգության հետ կապված։ Այս բոլոր հարցերին սահմանադրական դատարանը պետք է պատասխանատա, թե արդյոք կա որևէ նորմ, այս հիմնականում ընթացակարգային փաստաթղթում, որը կարող է ակասել կամ սահմանադրության երկրորդ բաժնին, կամ սահմանադրության որևէ այլ նորմ։ Ըստ որոշ սահմանադրագետների կարծիքի, այդ կանոնակարգով սահմանադրական դատարանի քննության են տալիս ոչ թե որևէ տարածք զիջելու օրինականության հետ կապված հարցեր, այլ զուտ տեխնիկական հարցեր, և սա հենց ական է, հենց Հայաստանի Հանրապետության տակ, որը դրվում է մեր երկրի տակ, քանի որ այդ փաստաթղթի մեջ այդպիսի հարցեր կապված տարածք զիջելու հետ ուղղակի չեն հիշատակվում, բայց դա չի նշանակում, որ դա չի կարող տեղի ունենալ։ Ձեր կարծիքով դա իրոք վտանգավոր է մեզ համար։ Դա առավելապես քաղաքական, կարելի ասել քաղաքական գնահատական է, քաղաքական գործընթացի վերաբերյալ տարածք զիջելը, բայց կոնկրետ այս պրոցեսը, որ սկսվել է, դա մաքուր իրավական գործընթաց է, այսինքն միայն իրավական կատեգորիաների հիման վրա պետք է որոշել, թե արդյոք կա որևէ կարգավորում, որևէ նորմ, որը կարող է հակասել սահմանադրության որևէ նորմ։ Իսկ տարածք զիջելը, եթե խոսքը զիջել, եթե մենք զիջել բառը չօգտագործենք, այլ օգտագործենք տարածքային փոփոխություն, արդեն սահմանադրությունը դրա պատասխանը տալիս է, որ դրա իրավական գործընթացը հանրակրվել է։ Այսինքն, ի սկզբանե այդ փաստաթղթում կրկին ես չեմ կարդացել, բայց վստահ եմ այնտեղ չի կարող որևէ խոսքը տարածք զիջելու մասին։ Այո, չկա։ Այո, չի կարող լինել, դա պրոցեսուալ փաստաթուղթ է, թե սահմանագծումը, սահմանազատումը ինչպես պետք է արվի, հիմնականում կարող եմ ասել մեթոդաբանության մասին է խոսքը, բայց շատ հաճախ հենց մեթոդաբանությունն է, որ վտանգում է կոնկրետ իրավունքներ, հենց խնդիրն է դրանում է որոշելու համար, թե մայր օրենքին հակասող որևէ մեթոդ, որ ամրագրված է այս ուղեցուցային փաստաթղթի մեջ, կա թե ոչ, որովհետև դա վերջ-վերջով նորմատիվ բնույթի փաստաթուղթ է։ Իսկ որքանով է ճիշտ ըստ ձեզ որոշումը կառավարության միանգամից ուղարկել սահմանադրական դատարան այս կանոնակարգը, արդյոք չկա կարիք օրինակ կազմակերպել հանրային լսումներ այս հարցով, ազգային ժողովում լսումներ, ընդհանուր առմամբ հանրային քննարկման անհրաժեշտություն չկա այս հարցում։ Իհարկե կա հանրային քննարկման, որովհետև այդ օրենքը վերաբերում է ոչ թե մարդկանց որևէ, ասենք, մասնագիտական խմբի, այլ է ողջ հասարակությանը։ Հասարակությունը դեռ հնարավորություն կունենա այդ օրինագիծը քննարկել, երբ որ ազգային ժողով մտնի, բայց սահմանափակ հնարավորություն կունենա կամ իր ներկայացուցիչների միջոցով, բայց մենք ունենք պլատֆորմ, որտեղ դրվում են բոլոր օրենքները հանրային քննարկման, և այնտեղ բավականին երկար ժամանակ են մնում։ Իմ կարծիքով այս արագությունը կապված է նրա հետ, որ սա հիմնականում ենթատեքստով դա քաղաքական գործընթաց է, Հայաստանի վրա կա առելի նաև ռազմաքաղաքական ճնշում Ադրբեջանի և Թուրքիայի կողմից, բայց ես քաղաքական գնահատականը չեմ ուզում հնչեցնել,
բայց շտապողականությունը կարելի է բացատրել դրանը, որտեղ որպես կանոն մենք տեսնում ենք մնացած այլ օրինագծերով, հետևողականորեն դրանք դրվում են հանրային քննարկման, այտեղ նույնիսկ ամիսներ է e-draft պլատֆորմում որևէ օրենքի նախագիծ մնում քննարկման համար։ Իսկ այս դեպքում մենք միանգամից տեսնում ենք կառավարությունը ուղարկում է համանրական դատարան, բայց ինչևէ, հասարակությունը դեռ հնարավորություն կունենա ունկնդրելու և կարծիք արտահայտելու, ուղղակի ժամանակը շատ ավելի քիչ կլինի, ըստ երևույթին առավել կարևոր է հիմա արագությունը, ելնելով քաղաքական ինչ-ինչ դրդապատճառներից, առավել կարևոր արագությունը, և դրա համար մենք այդ պատճառով մենք տեսնում ենք շտապողականություն։ Եվ վերջի հարցը կապված այդ փաստաթղթի հետ, պարոն Ղազարյան, ձեր կարծիքով ՍԴ-ն կճանաչի այդ փաստաթուղթը համապատասխանող մեր սահմանադրությանը։ Անկեղծ ասած, ես փաստաթուղթը չեմ կարդացել, հետևաբար իրավունք եմ ասելու կճանաչի թե ոչ, սահմանադրական թե սահմանության հակասող ձեռնպահ եմ մնում նման կարծիք արտահայտելուց, բայց ուզում եմ նաև այն կարծիքը արտահայտել, որ այդ փաստաթուղթը ինքնին նաև չի կարող հակասել խաղաղության պայմանագրին, եթե ի վերջո այդպիսի պայմանագիր կնքվի, այսինքն այս փաստաթուղթը շատ բաներով կանխորոշում է, և այդ փաստաթուղթը կարդալով մոտարապես կարող ենք հասկանալ, թե խաղաղության պայմանագիրը սահմանագծման առումով ինչ բովանդակություն կունենա կամ ինչ հիմքեր այնտեղ ամրագրված կլինի։ Այս մտայնությամբ կարծում եմ, որ ՍԴ-ն հակասահմանադրական չի ճանաչի, կամ նույնիսկ եթե հակասահմանադրական ճանաչի, կարելի է փաստաթուղթը շտկել և նորից ուղարկել համանդրական դատա։ Ուղղակի իմ կարծիքով այստեղ քաղաքական իշխանության համար շատ կարևոր է արագությունը։ Այսինքն քաղաքական իշխանությունը շահագրգռված է, որ որոշումը ընդունվի հնարավորինս արագ, իսկ Ադրբեջանում ձեր կարծիքով կա այդպիսի մտայնություն։ Ես չեմ հետևել Ադրբեջանում, ասենք դրանց մամուլին կամ տիրող ընդհանուր կարծիքին, հասարակական կարծիքին, բայց բոլոր դեպքերում Ադրբեջանում որևէ հասարակական կարծիքի պետք է մոտենալ մեծ վերապահումը, որտեղ դա ազատ երկիր չէ, ի տարբերություն Հայաստանի, որտեղ մամուլը մեծամասամբ ազատ է, և այստեղ մարդիկ զուտ իրենց իշխանությանը քննադատելու համար քրեական պատասխանության չեն ենթարկվում, բացառությամբ իհարկե թե այնտեղ ատելության խոսք չի, բայց դրանք հազվադեպ երևույթն են։ Հետևաբար ես Ադրբեջանում հանրային կարծիքի վերաբերյալ գնահատական չէ հիտազոտ նրանց մամուլում հաղորդումների հիման վրա։ Դատելով այն հայտարարություններից, որոնք մենք լսում ենք Բաքվից, կապված այն դատական, չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, դատական նիստերի հետ, որոնք ժամանակ դատում են Արցախի ղեկավարության տարբեր ներկայացուցիչներին, տպավորություն է ստեղծվում, որ սա ուղղակի քաղաքական հետապնդում է, որովհետև կարծես թե բոլորը մեղադրվում են մեկ հանցանքի մեջ, իսկ դա արդեն իսկ տպավորություն է ստեղծում, որ դա չի կարող այդպես լինել, հա, որ սա քաղաքական հետապնդում է, արդյոք մեր կողմը չի կարող սա օգտագործել որպես առիթ Ադրբեջանին մեղադրել քաղաքական հետապնդման մեջ, որովհետև վերջը-վերջո դատվում են մարդիկ, որոնք ճանաչված են միջազգային հանրության կողմից, և նույն Մինսկի խմբի համանախագահող երկրները իրենց ներկայացուցիչների միջոցով բանակցություններ են վարել այդ մարդկանց հետ, հա, ինչ-որ սա մարդիկ են, որոնք ճանաչված են միջազգային հանրության կողմից, և ճանաչված են որպես փաստացի Լեռնային Ղարաբաղի ղեկավարություն, նրանք սեպարատիստներ չեն։ Այո, կան բազմաթիվ պարամետրեր, որով կարելի է հեռավորությունից որոշել, թե դատավարությունը արդարացի է, թե ոչ, որից մեկը դուք նշեցիք, այո, կրկնվում է մեղադրանքը, չկա բազմազանություն, չկա անատականություն, որտեղ քրեական իրավունքի կարևոր սկզբունքներից մեկ է, մեկն է մեղքի անատականացումը, այսինքն փաստերը, քրեայիրավական որակումները սովորաբար պետք է տարբերվեն, բայց այո, մենք գործում ենք իմիտացիա, դա գաղտնիք չէ, դա կարծես թե Ադրբեջանը մեծ հաշվով չի էլ ուզում քողարկել, Ադրբեջանը ուղղակի այդ դատավարությունում իմ կարծիքով ուզում է հասնել նրան երկու ուղղությամբ, մեկ ներքին աուդիտորիայի, մեկ էլ արտաքին միջազգային համայնության համար, նա ուզում է հասնել ուժի մեջ գտնվող դատական ակտի, որտեղ հայերը իրենք կընդունեն, որ կատարել են մարդկության դեմ ուղղված հանցագործություն կամ պատերազմական հանցագործություններ,
Եվ նրանք կարող են ասել, այ տեսեք, հայերը մեզ մեղադրում են, որ մենք ենք կատարել հանցագործում, բայց թող ցույց տան, թե կուզ մեկ դատական ակտ միջազգային մարմնի կողմից վերջնական դատական ակտ, որը հայերը չունեն, իսկ այ մենք ունենք 8 դատական ակտ, 8 հոգու վերաբերյալ, որոնք բոլորն էլ ընդունում են, որ իրենք կատարել են մարդկության դեմ ուղղված հանցագործում կամ պատերազմական հանցագործում, քանի որ կիրառել են մահաբեր ուժ քաղաքացական բնակիչների նկատմամբ, եւ ահա օրինակներ, ահա վկաները, եւ ահա նաեւ իրենց ինքնախոստովանությունը։ Ահա այս ամբողջ կոնտեքստին հակադրվել է արդեն դատավարության պրոցեսը, որը անզեն աչքով է, կարելի է տեսնել, որ դա արդարացի չէ, մի քանի օրինակ, որից մեկը դուք բերեցիք, բայց մեկ այլ օրինակ կլինի, որ մենք կտեսնենք արդյոք ի վերջո, թեկուզ մեկ անգամ փաստաբան նստած մեղադրյալի կողքը, ոչ թե ապակիով տարանջատված, միկրոֆոնով նրա հետ խոսում է, այլ գաղտնի առանձնազրույց ունենալ հնարավորություն։ Գուցե այս անգամ իրենք ջանքեր կիրառեն, որ նման իմիտացիա անեն, բայց Ադրբեջանը կարծես թե մոռացել են նաև, թե ընդհանրապես դատավարությունը արդարացի ինչպես պետք է վարել։ Իսկ այն հանգամանքը, այնպես որ ամփոփեմ, որ այո, մենք կարող ենք հակադրվել դրան, ցույց տալով դատավարության տարբեր էլեմենտներ, որը չի համապատասխանում արդարադատական նույնիսկ նվազագույն սկզբունքներ։ Իսկ այն հանգամանքը, որ նշեցի, որ նա մի ժամանակ բանակցող են, իսկ հիմա մեղադրյալ են, ապա դա չեմ կարծում վճռորոշ լինի, որտեղ տարբեր օրինակներ ունենք, որտեղ այո, պետության ղեկավարը հայտնվել է անվաստանյալի աթոռի, բայց Արցախի դեպքում արդեն իմ կարծիքով ձևավորված է բավարար կարծիք միջազգային համայնության կողմից, որ դա եղել է եւ լինելու է արդարադատության իմիտացիա։ Ոչ հարց այն է, թե Արցախի ղեկավարությունը 8 հոգին իրենք անհատական գանգատներ ուղարկել են, թե ոչ, կամ հնարավորություն ունեցել են նույնիսկ անհատական գանգատներ ուղարկել միջազգային դատարանը, թե ոչ, այդ մասին չգիտեմ, կարծես թե գանգատ չեն ուղարկել, բայց կարելի է հեշտությամբ հասկանալ, որ դա էլ է պայմանավորվածության արդյունք, գանգատ չուղարկել, չանհանգստացնել միջազգային մարմիններին եւ ներպետական մարմիններում կփորձեն հասնել ինչ-որ լուծում։ Բայց դա չփարատված կասկած է մնալու միջազգային համայնության մոտ, որ այդ ինչպես այլ քաղաքացիներ, ասենք Ղազարյան, Կարենը, Սարիբեկյանը եւ մյուսները, ովքեր շահեցին գործերը եվրոպական դատան, ասենք Ղազարյան, Կարենը սովորական Հայաստանի քաղաքացի, ցանկացավ դիմել եվրոպական դատան, իսկ այս մարդիկ չցանկացան, իհարկե չփարատված կասկածներ մնալու, եւ դժվար թե Ադրբեջանը կարողանա դա փարատել իրականորեն։ Տեսեք, պարոն Ղազարյան, դուք շատ պարզ կերպով նշեցիք այդ բոլոր հանգամանքները, եւ իրոք նույնիսկ եթե ներպետական համակարգով Ադրբեջանին հաջողվի ստանալ այդ ինքնախոստովանությունը, հա, Լեռնային Ղարաբաղի ղեկավարների կողմից, արդյոք սա կարող է որպես լուրջ գործոն օգտագործվել նրանց կողմից միջազգային դատական աճյաններում, օրինակ, քանի որ բոլորը հասկանում են, որ սա կորզվել է ուժի միջոցով եւ ճնշման միջոցով, եւ որևէ ընդհանուր եզրեր արդարադատության հետ չունի եւ չի կարող ունենալ։ Ոչ, միանշանակ չի գտնվի որևէ միջազգային աճյան, որը ստեղծվել է միջազգային համայնության կողմից, այլ ոչ թե ասենք ռուս-բելարուսական ինչ-որ միության կողմից, ես օրինակ եմ վերում, որը կարող է հավատալ այն, ինչ որ տեղի ունենալու այդ դատան, որտեվ արդեն այնքան շատ կուտակված նախապատմություն կա Ադրբեջանի վրա որպես ավտորիտար համակարգ, եւ ամենամեծ հարվածը Ադրբեջանի ԵԽԽ-ից նրանց հեռացնելն է մեկ տարով, եւ շատ են խոսակցությունները, որ Ադրբեջանը ի վերջո դուրս է գալու Եվրոպայի խորհրդից, որտեղ ուղղակիորեն չի կարողանալու Եվրոպայի խորհրդի պահանջները կատարել, կանոնադրական պահանջները, ուստի այնքան մեծ նախապատվություն կա Ադրբեջանի վրա, նախապատմություն խախտումների վերաբերյալ, որ որևէ հրաշքով նույնիսկ Ադրբեջանը չի կարող համոզել միջազգային համայնությանը, աչքի առաջ ունենալով արդեն միջազգային աճյանների միջև մակայացած դատական ակտերը, որ այս դատավարությունը ամբողջությամբ համապատասխանում է արդարացիական պահանջին, եւ միշտ էլ միջազգային համայնության մոտ մնալու է չփարատված կասկած, որ սա լեգիտիմ դատավարություն չէ, որ մեղադրյալները չեն ունեցել իրենց կամքը ազատորեն դրսևորելու հնարավորություն, եւ որ իրականում սա քաղաքական դատավարություն է, դա է վկայում նաեւ հենց այլ մեղադրանքները, որոնք ընտրել է Ադրբեջանը, դա հիմնականում
ամսի մեղադրանք է, որ միջազգային բնույթի անցագործումը, եւ դա Ադրբեջան ընտրել է քողարկելու համար հենց իր իսկ միջազգային անցագործները, որ կատարել է Արցախում եւ Հարակից շրջաններում հայերի դեմ, որովհետեւ միջազգային ահաբեկչության այս շղաշին ներքո կարելի է սրբագրել ըստ Ադրբեջանի շատ հանցագործներ, որոնց իրենք են կատարել։ Այնուամենայնիվ Բաքուն այդ դատական ֆարսը շարունակում է, պարոն Ղազարյան, եւ երեք նրանք հայտարարեցին, որ նախնական քննության ավարտի մասին, հա, մեր հայրենակիցների նկատմամբ, լավ, նպատակը որն է այս ամենի իրականում, ռեալ նպատակը Ադրբեջանի։ Դե գիտեք, նախև առաջ ասեմ, ինչու պետք է միայն գլխավոր դատախազությունը հայտարարել, որ նախնական քննությունը ավարտվել է, եթե ոչ փաստաբանն է։ Բայց փաստաբանները անկախ չեն, կամ ինչու ոչ հասարակական կառույցները չպետք է այդ մասին հայտարարեն, ովքեր որոշակի մոնիտորինգ են իրականացրել, ենթադրենք այդ դատավարությունները։ Ուստի նույնիսկ այն հանգամանքը, որ միայն գլխավոր դատավարությունը հասարակությանը ինֆորմացիա տալի նախաքննության ընթացքի մասին, եւ որ այդ մարդիկ միջև մա գտնվում են արտաքին աշխարհից կտրված կապի մեջ, եւ միայն կարմիր խաչի միջոցով, որն էլ միայն չեզոքսուն է ապահովում, արդեն իսկ հասկացի տակ է դնում այդ ամբողջը։ Իսկ այդ նպատակը, այն նպատակը նույնն է, ինչ որ եղել է նախկինում, դա պատերազմի պրոպագանդան է, դա հասարակության մոտ պահպանել դեռ հայերի նկատմամբ պատելությունը, որովհետև այլ բան արդեն Ադրբեջանի ներկայիս քաղաքական ղեկավարությունը չի կարողանել, նրանք արել են միայն դա վերջին, ասենք 25 տարվա ընթացքում, կամ Ալիևի վարչակազմը, հիմա օրինակ դուք կարող եք պատկերացնել, որ ասենք Ալիևը կատարի Եվրոպայի խորհրդի պահանջները եւ քաղ բանտարկյալներին ազատ արձակի, մամուլին տա ազատություն, արդար հրապարակային դատավարություններ, դա կբերի նախևառաշնորհան, որ Ալիևին ուղղակի իշխանազրկեն, եւ դրա համար Ադրբեջանը այլ ելք չունի, քան շարունակել պատերազմի պրոպագանդան, շարունակել ատելության պրոպագանդան, որովհետեւ դա մի կողմից իշխանությունը պահելու եղանակ է, մի կողմից իր իսկ սեփական հանցագործները քողարկելու հիմք է, որովհետեւ նրանք շատ լավ հասկանում են, որ եթե պատերազմի պրոպագանդան դադարի եւ մարդիկ սկսեն խոսել, եթե ազատ խոսքում, ապա առաջերտին կխոսեն հենց Ադրբեջանի կողմից կատարված միջազգային հանցագործների մասին, եւ այլևս հնարավոր չի լինելու դա քողարկել։ Այնպես որ Ադրբեջան այլ ելք չունի, քան շարունակել իր ավտորիտար ռեժիմ, բայց դա նաեւ թուլացնում է պետությունը, հարված է հասցնում միջազգային հեղինակությունը, եւ դրա արդյունքը նաեւ հենց վերջին ընտրություններում ըստ որոշ տեղեկությունների ընտրություններին մասնակցել է 50%-ից քիչ, 37%։ Տեսնեք, մի կողմից Ալիևին տալիս են 98% ձայն նախագահ ընտրելու, մի կողմից մասնակցում է 37%, այսինքն բնակիչները հիասթափված են, այլևս հույս չունեն, որ հաղթանակող, մանավանդ արդեն հաղթանակող նախագահից կարող են նրանք ազատվել, կա համընդհանուր ապաթիա, եւ նման պայմաններում միակ հնարավոր հետագա կառավարման եղանակը դա ավտորիտարիզմն է։ Ու մենք կարող ենք պատկերացնել, որ Ադրբեջանը լինի բաց կառավարման մեխանիզմներ, ասենք հաշվետվողականություն, թափացիկ։ Իհարկե ոչ, որովհետև կրկին հենց թեկուզ Արցախի հարցով պատերազմական հանցագործները անմիջապես ջրերես կլինեն, եւ միշտ կգտնվեն մարդիկ, ովքեր կուզենան Ալիևին, արդեն պաշտոնաթող նախագահ Ալիևին դատապարտել, այնպես ինչպես ասենք Բոսնիայի ղեկավարներին դատապարտեցին Կարաջիչ եւ այլն, ովքեր համարվում են ազգային հերոսներ, բայց մի քանի տարի հետո իրավիճակի փոփոխությամբ նրանք հայտնվեցին ճաղերի հետևում եւ հիմա իրենց ծմահապատիժն են կրում։ Այս ժամանակները փոփոխվում են, եւ քաղաքական գործիչները դա շատ լավ հասկանալով փորձում են չթուլացնել իրենց դիրքերը, ակառակ դեպքում դա հենց կաշխատի իրենց դեմ։ Պարոն Ղազարյան, եւ երևի թե վերջին հարց, շուտով հոկտեմբերի 3-ին լրանում է 1 տարին, ինչ Հայաստանը վավերականացրել է Հռոմի ստատուտը, այդ 11 ամսվա ընթացքում, այդ 1 տարվա ընթացքում մենք ինչ-որ պրակտիկ արդյունքներ ունենք այդ վավերակացումից հետո, եւ ընդհանրապես մենք օգտագործում ենք այդ փաստը մեր հարաբերություններում Ադրբեջանի հետ։ Դե ինֆորմացիան այդ առումով հասանելի առաջնորդին իրավասում մարմիններին, առաջերթին գլխավոր դատախազությանը, պետական մարմիններին, իրապա մարմիններին, իմ տպավորությամբ ես կասեի ոչ,
ես հաճախ շփվելով քննիչների հետ եւ խոսակցություն եմ բացում այդ միջազգային բնույթի հանցագործությունների մասին, ապելության շարժարթով հանցագործությունների մասին եւ այլն, ես տեսնում եմ, որ նրանք այսօր դեռ պատրաստ չեն։ Կա առանձին մասնագիտացված խումբ, որ նման գործերով քննություն են վարում, գուցե կա, բայց ժամանակ է պետք, երկար ժամանակ, որ այդ նոր իրավաբանությունը մենք կարողանանք ամբողջովին կլանել։ Համընդհանուր իրավազորության հիմքով արդյոք գանգատներ ներկայացվել են, թե ոչ, ինֆորմացիան շատ սուղ է։ Մենք միայն մամուլից ենք իմանում, որ մոտավորապես 4 տասնյակ այդպիսի գործեր քննվում են, եւ Զեյնալովի հետ կապված այդ դեպքից հասկացանք, որ ամենադեպս միջազգային հետախուզում կա որոշ մարդկանց վերաբերյալ, եւ ահա Զեյնալովը ձերբակալվեց Ռուսաստանում, բայց հենց հաջորդ օրը ազատ արձակվեց, դա այլ խոսակցության նյութ է։ Այսօրվա այս պայդրությամբ ես չգիտեմ բավարար միջոցներ ձեռնարկվում է թե ոչ, բայց մեկ տարին շատ քիչ ժամանակահատված է, որ մենք ունենանք մասնագիտացված կազմ եւ ռեսուրսներ, դրա համար երկար ժամանակ է պետք, եւ ի վերջո եկեք չմոռանանք, որ այս դատարան կոնկրետ գործով դիմելու համար նաեւ քաղաքական կամք եւ քաղաքական որոշում է պետք, անկախ նաեւ իրավական հիմքերը կան թե ոչ, որովհետեւ եկեք չմոռանանք, որ այս դատանը որքան շատ գովերգվում է, նաև մեծ մինուսներ ունի, այստեղ վարույթները շատ երկար են տևում, վարույթները շատ անկանխատեսելի են, շատ քիչ թվով դատական ակտեր կան դեռ միջազգային քրեական, ընդհանրապես կարծեմ 3 տասնյակ դատական ակտեր, մինչդեռ այս դատան արդեն երկար ժամանակ է գործում է, դատական ակտերի 50%-ից ավել չեն կատարվում, որտեղ հնարավոր չէ կատարել, եւ վերջին դեպքը արդեն տեսանք Պուտինի այցելությունը Մոնղոլիա, որը հրաժարվեց նա ձերբակալ եւ արտահանձնել, սա էլ կարելի համարել ճնշում դատանի վրա Մոնղոլիայի կողմից, որը հենց նաև դատանի կանոնադրության անդամ է, բոլոր գործոնները, որ միավորում ենք, միակ արդյունավետ բանը, որ այս դատանը կարող է ասել, իր կողմից զարգացած իրավաբանությունն է, իրավական հիմքերն են, որոնք կարող են ընդհանուր միջավայր փոխել միջազգային իրավունքում, բայց առաջը խոսել դատանի կատարողականի որոշումների կատարման եւ որոշումների ընդհանուր արագության արդյունավետության մասին ցավոք ես չեմ կարող, որովհետեւ այդպիսի փաստեր չկան։ Եթե պարոն Ղազարյան, կապված Պուտինի Մոնղոլիայի այցի հետ, ՄԿԴ-ի կանոնադրությունը արդյոք չունի հնարավորություններ ազդելու Մոնղոլիայի վրա այս խախտման համար։ Գիտեք, դա ընդհանրապես դատարան է, որը չունի իր սեփական ոստիկանությունը, իր սեփական բանակը, եւ դատանը առաջնորդվում է իրավական։ Այսինքն որևէ հետևանքներ չի ունենալու դա Մոնղոլիայի համար։ Հետևանքներ կարող է ունենալ, վաղը կարող է Մոնղոլիան դատարանին դիմել որևէ նույնանման հարցով, եւ դատանը կարող է արդեն նրան հապացխան որոշում չկայացնել, իհարկե այդ մասին բացել մեզ չհայտարելով։ Առայժմ դեռ չի եղել դեպք, որ դատանը իր հարաբերությունները սառեցնի որևէ իր անդամ մասնակից պետության հետ, պարտականությունները չկատարելու։ Ամենաշատը դատանը կարող է բավարարվել հայտարարությամբ, որ շատ մտահոգ չէ Մոնղոլիայի պահվածքը, եւ սկսեն երկխոսություն Մոնղոլիայի հետ, որ նման բան այլևս տեղի չունենա։ Բայց կոնկրետ գործիք սանկցիայի ենթարկելու նման իրավական հնարավորություն չկա, իսկ քաղաքական հնարավորություններ դատանը, եթե օգտվում է, ապա դրանք մենք չենք տեսնում, դրանք ուլիսների հետ մենք որոշում, որտեղ ես չեմ բացառում, որ դատանի կողմից որևէ գործով վարույթ հասցելը կամ վարույթ կարճելը նաև ինչ-ինչ քաղաքական հաշվարկների արդյունքում կարելի է, բայց բոլոր դեպքերում այս դատանը ապացել է, որ արդյունավետ դատան է զուտ իրավաբանության ոլորտում իրավական գործընթացներ, բայց առայժմ դեռ օրինակ վճռների կատարման վերահսկողական ամսի մեխանիզմ, ինչպես նրանք եվրոպական դատանն ունի, այս դատանը չունի։ Պարոն Ղազարյան, ինձ մնում է միայն շնորհակալություն հայտնել ձեզ ձեր մասնագիտական կարծիքի եւ նկատառումների համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, ստեսություն։ Ստեսություն։ Մեր հյուրն էր իրավագետ Արա Ղազարյանը, որը միացել էր մեզ տեսակապով։ Ես այսքանով ավարտում եմ այսօրվա աշխատանքի առաջին եթերում։ Կհանդիպենք։